20-անուն լամինատեհատակներ 2700, 4700, 6700 դրամով։ Քննարկում ենք հարց համար 27-ը պետական պաշտոններ եւ պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարչատրության մասին օրենքում լրացումներ կատարելու մասին, օրենքի նախագծին հավանություն տալու մասին հարցը զեկուցող արտադրության նախարար Գրիգոր Մինասյան, համեցեք պարոն Մինասյան։ Մեծ արգով արչապետ, հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն ենք ներկայացնում պետական պաշտոններ եւ պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարչատրության օրենքում լրացումներ կատարելու մասին նախագիծը։ Այս նախագծով հնարավորություն է ստեղծվում բարձրացնել այսօր Հայաստանի Հանրապետությունում գործող դատարաններից ամենածանրաբեռնված ուղակի առաջին Ասիանի դատարանի աշխատավարձերը։ Պարոն վարչապետ, Հայաստանում ունենք գործող 300 դատավոր, եւ եթե այս նախագիծը հաստատվի, թվով 206 դատավորի աշխատավարձ շուրջ 60%-ով կբարձրանա։ Դա ընդհանուր իրավասության դատարանն է, վարչական դատարանն է եւ սնանկության դատարանն է։ Նաև ուզում եմ նշեմ, որ այս փոփոխությունը կբերի նրան, որ այս գերծանրաբեռնված օղակը ավելի գրավիչ կլինի մեր մասնագետների համար, քանի որ մեր վերջերս իրականացրած փոփոխության արդյունքում հնարավորություն ստեղծվեց, որ պարտադիր մոտավորապես 1 տարվա ուսուցումը կրճատվի և նոր ավելի բարդ միջազգային ստանդարտներին համապատասխան քննություն հանձնելով մեր 5 տարվա մասնագետները, որոնք կարող են լինել թե պետական համակարգից, թե պրոֆեսիոնալ փաստաբաններ, կարողանում են կան քննություն դա հանձնել և միանգամից դառնան դատավոր, և այս նշաձողը նոր որ սահմանում ենք, իսկ ըստ էության հավասարեցնում ենք նորաստեղծ հակակոռուպցիոն դատարանի դատավորների աշխատավարձին, այլ ավելի գրավիչ կդարձնի այս ուղղությունը։ Նաև շատ կարևոր է նշել, որ թե միջազգային գործընկերները, թե առհասարակ ստանդարտները վկայում են, որ նման սոցիալական երաշխիքների ապահովումը, եթե դա լինում է շարունակական, դա նպաստում է նաև այս ոլորտում կոռուպցիոն ռիսկերից զերծ մնալը, և պետք է հիշեցնեմ նաև, որ 2022 թվականին կառավարությունը արդեն իսկ բարձրացրել է վերակնիչ վճռաբեկ դատարանի և սահմանադրական դատարանի դատավորների աշխատավարձը, ունենք նաև բարձր աշխատավարձերով նորաստեղծ երաստիճան հակակոռուպցիոն դատարանը, և ըստ էության այս փաթեթային լուծումը ավարտին հասնելուց հետո մնում է ընդամենը 1 օղակ վերակնիչ դատարանը, որը որ շատ քիչ թվով դատավորներ են, շուրջ 65 դատավոր։ Խնդրում եմ հավանության արժանացնել այս կարևոր նախագիծը։ Շնորհակալ եմ, պարոն Մինասյան։ Զեկույցի մեջ հարգելի գործընկերներ, արդեն ըստ էության ամեն ինչ ասվեց, մենք էլի ուզում ենք կրկնել, որ քանի որ նաև կարող են լինել որոշ քննադատություններ, չնայած մենք դատավորների աշխատավարձերը բարձրացնում ենք թոշակների բարձրացումից հետո և նաև նվազագույն աշխատավարձի բարձրացումից հետո, բայց ամեն դեպքում ես էլի ուզում եմ շեշտել, որ մենք դատավորների աշխատավարձը և ընդհանրապես պաշտոնյաների աշխատավարձը առաջին հերթին բարձրացնում ենք քաղաքացիների համար, որովհետև քաղաքացիներն են, որ օգտվում են պաշտոնյաների ծառայությունից, և դատական համակարգում մեր աշխատավարձի բարձրացումը մեր քաղաքականությունն է շարունակական։ Իհարկե մենք ժամանակին նաև խոստացել ենք, երբ որ հակակոռուպցիոն դատարանը ստեղծում էինք և հակակոռուպցիոն օղակի կոմիտեի, հակակոռուպցիոն դատարանի աշխատավարձերը նոր սանդղակ էինք սահմանում, այն ժամանակ այդ մտահոգությունները կար, որ մենք անհամաչափություն ենք ստեղծում, բայց մենք ասում ենք, որ ընդհակառակը մենք այդ նշաձողը սահմանում ենք հետագայում այլ օղակներում նույնպես այդ աստիճանին հասնելու համար, ինչը մենք ըստ էության անում ենք, և այո, նաև մենք առաջիկայում մեր բյուջետային հնարավորություններից կախված նաև վերակնիչ դատարանին էլ կանդրադառնանք, բայց ես ուզում եմ, որ մենք մի շատ կարևոր ընդգծում անենք, որի մասին մենք խոսեցինք վերջերս դատական համակարգի, դատաիրավական բարեփոխումների ընթացքի մոնիտորինգի հանձնաժողովի ժամանակ։ Մեզ համար աշխատավարձերի փոփոխությունը և ֆինանսական ծախսը կարևոր է
Եվ այն պիտի ենթադրի նաև բովանդակային փոփոխություններ։ Այս շատ կարևոր հանգամանք է։ Որովհետև օրինակ տեսեք, որովհետև կառավարությունը ըստ էության քաղաքականություններ վարելու մի քանի գործիք ունի, որոնցից ամենակարևորը պետական բյուջեի միջոցների ծախսումն է։ Եվ մենք պետական բյուջեում ուղություններով ծախսումներ իրականացնելով իրականացնում ենք քաղաքականություն։ Եվ մենք օրինակ հանրակրթության ոլորտում քաղաքականությամբ բերում ենք որոշակի նաև բովանդակային փոփոխություններ զինված ուժերում, իրավապահ համակարգում եւ այլն եւ այդպես շարունակ։ Հիմա մենք վերջին նիստում նաև քննարկել ենք, մենք կներեք համատությունը կարող է շատ անպատեհ թվալ, բայց խորքում անպատեհ չի, ինչպես խոսում ենք դպրոցների եւ լաբորատորիաների ստանդարտների մասին, մենք քննարկում ենք նաև դատարանների ստանդարտները։ Սկսած dress code-ից, սկսած դատարանների դահլիճների ստանդարտներից, սկսած դատավարության մասնակիցների էթիկայից եւ վարքագծի կանոնակարգից, որովհետեւ երբեմն մեր դատարաններից տեսարաններ են շրջանառվում սոցիալական ցանցերում, որ մամուլում, որ դիսոնանս է առաջանում, այսինքն պետության կայացածության աստիճանի մասին է, եւ ուզում եմ ասել նաեւ, որ մենք նաեւ փաստաբանական համայնքի հետ, նաեւ կառավարությունում բարձրագույն դատական խորհրդի հետ աշխատում ենք, որ այս ֆինանսական ներդրումների արդյունքում մենք ունենանք նոր ստանդարտի դատական համակարգ եւ բովանդակությամբ, որտեւ աշխատավարձի բարձրացումը եւ սոցիալական հիերարխիաների ուժեղացումը առաջնային պայման է իրապես անկախ դատական համակարգ ունենալու համար, եւ երկրորդն էլ ահա միջավայրի ձևակերպումը եւ ձևավորումը շատ էական է մարդկանց ընկալումների եւ միջավայրի բովանդակային ազդեցության տեսակետից, եւ մենք ահա գնում ենք այս ճանապարհով, որ ուրախ եմ, որ մենք ուղակի էլի եմ ասում, չեմ էլ ուզում թաքցնել, 2019 թվականին մեր կայացրած որոշումները բանակում եւ հանրակրթության ոլորտում աշխատավարձերի բարձրացման մասին եւ դրանց արդյունքների վերլուծությունը մեզ դառը հետեւությունների հանգեցրեց, որ չի կարելի ասել ուղղակի մենք այս աշխատավարձը բարձրացնում ենք, որովհետեւ աշխատավարձի բարձրացումը առաջին հերթին պետքա բերի բովանդակային փոփոխությունների, եւ դա է այն շրջադարձային կետը, որտեղ մենք որոշել ենք, որ ըստ էության առանց բովանդակային փոփոխությունների մենք ուղղակի աշխատավարձերի բարձրացում չենք անելու։ Մենք նույնիսկ թոշակի բարձրացում առանց բովանդակային փոփոխության չենք անում, եւ ուզում եմ հիշեցնել, որ թոշակների բարձրացումը մենք զուգորդեցինք անկանխիկ առևտրի դեպքում հետվճարի համակարգով, որը իր հերթին պարտադրաբար զարգացնում է անկանխիկ առևտրի ցանցերը Հայաստանի Հանրապետությունում սրանից բխող հարակից էֆեկտներով։ Եվ այս շեշտադրումը շատ կարևոր է, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները այս որոշումների արդյունքում պետք է իրենց ավելի պաշտպանված զգան։ Մենք աշխատավարձերի բարձրացում ենք արել քնչական կոմիտեում, դատախազությունում, դատարաններում, հաջորդ անգամ էլի բովանդակության համադրումով մենք կանդրադառնանք վերաքննիչ դատարանին, բայց մենք պետքա համոզված լինենք, որ Հայաստանի Հանրապետությունում գործում է անկախ դատական համակարգ, ոչ միայն կառավարությունից, այլև ընդհանրապես անկախ դատական համակարգ, եւ դա պատկերացրեք շատ մեծ հարցեր կլուծի եւ շատ մեծ լարվածություններ կնվազի, եթե մենք բոլորս իմանանք, որ Հայաստանում կա անկախ դատական համակարգ, եւ այդ անկախ դատական համակարգը գործում է օրենքի, օրինականության, արդարության եւ սահմանադրության շրջանակներում։ Սա շատ կարեւոր խնդիր է, որը մենք պետք է խոստովանենք, դեռևս լիարժեք չենք կարողացել լուծել։ Բայց լուծումը մեկն է, պետք է անհոգնել, անընդհատ աշխատել այս ուղղությամբ եւ գնալ առաջ։ Խնդրեմ դիտարկումներ։ Համեցեք։
Եթե թույլ տաք, պարոն վարչապետ, ես ուղղակի ուզում եի հանրադառնալ, որ մեր կառավարությունը ժառանգություն է հասել քեր ծանրաբեռնված դատարան, և հենց բոլոր այս բարեփոխումները, որ իրականացվում են, հենց իրենց հետ համագործակցության շրջանակներում է, և առաջի հարցադրումը նա է, ինչ անել կառավարությունը ձեզ համար, որպեսզի մեր քաղաքացիները ստանան արագ և որակյալ դատական ծառայություն, որտեղ ի վերջո, երբ խոսում ենք դատարանի մասին, դա մի ծառայության տեսակ է, որը պետք է մեր քաղաքացիներին, և այսօրվա աշխատավարձերի բարձրացումը դա կոմպլեքս 5-6 հիմնական հենասյուների ընդամենը մեկն է, այսինքն առաջի քայլը, որ մենք արդեն 80%-ով արել ենք օրեսդրորեն, ու հիմա ուղղակի պետք է հասկանանք, թե լավ ենք մտածել սխեմաները, դա դատական բյուրոկրատիայի թեթևացումն է, քաշքշուկից մարդկանց ազատելը, երկրորդը դա փոքր գործերի դուրսբերումն է դատարաններից, նախորդ կառավարության նիստին այդ միջև 2 միլիոն անոնց փոքր գործերի դուրսբերումներ, երրորդը թվայնացումն է, նոր դատարանի ստեղծումը, որը հակակոռուպցիոն դատարան այդ քրեական բլոկի մեծ կտոր վերցրեց իր վրա, և այսօր այդ դատարանը գոնե այս ու հետ ծանրաբեռնված չի գործում, և այսօր աշխատավարձերի փաթեթն է, և 2-3 ամիս հետո, երբ այս կոմպլեքս լուծումները սկսեն վերջնական գործեր, մեր քաղաքացիները կարող են իրենց վճարած հարկերի շնորհիվ աշխատավարձերի բարձրացումն է ևս դնելով սեղանին պահանջել որակով արագ ծառայություն մեր դատական համակարգից։ Եթե ճիշտ եմ հիշում, աշխատավարձի բարձրացումը 2024 թվականի հունվարի 1-ից տեղի կունենա, այո, նաև լրացնեմ, ես դատական դահլիճների մասին նշեցի, նաև մենք շատ լուրջ շենքային պրոբլեմներ ունենք դատարանների, և նաև կան դատարաններ, որոնց և արտաքին, և ներքին տեսքը արդեն վստահություն չի ներշնչում, բայց էլ եմ ասում, լուծումն ենա, որ քայլ-քայլ, հետևական քայլերով գնանք առաջ, և փորձենք ստանդարտներ սահմանել,